Երիտասարդների կողմից ծիրված ռեինկարնացիա խմբի համեշքը մեծ թվով երկրպագուների էր բերել Գյումրու Սև Բերդ ամրոց։ Հաշվի առնելով, որ Գյումրին հռչակված է 2016 թվականի երիտասարդական մայրաքաղաք, երիտասարդական տոներին նվիրված միջոցառումները չէր կարող չմեկնարկել հենց Գյումրիից։ Հայերի երիտասարդներ, ես գիտեմ նաև, որ օրը խորհուրդ ունի համախմբման, համաձայնեցման և իրար հետ լավ ընկերություն անելու, և այս տոնը ոչ ոք նորը մտել Հայաստանի Հանրապետության առօրյա, բայց երիտասարդները շատ տալեն ընդունել, դա երևում է այսօրվա ձեր այցից։ Միջոցառումների շարքը Գյումրիից սկսելու գաղափարը Հայաստանի Հանրապետության երիտասարդական հիմնադրամի և Հայաստանի Հանրապետական կուսակցության երիտասարդական կազմակերպությանն էր։ Ողջ ունելով ներկաներին, հիմնադրամի հոգապարծությունների խորհրդի համակարգող Կարեն Ավագյանը կոչ է անում երիտասարդներին հնարավորինս արդյունավետ օգտագործել երիտասարդական տարիների ամեն մի վայրկյանը։ Մարդու կյանքում դա այն շրջանն է, որն իմաստավորում է ամբողջ կյանքի մյուս ժամանակահատվածը։ Սիրելի երիտասարդներ, երիտասարդությունը ժամանակահատված է, որը լավագույնս պետք է օգտագործվի։ Օգտագործվի գիտելիքներ հավաքելու, հմտություններ ձեռք բերելու, շրջապատ ընկերներ և նոր գաղափարներ միաձուլելու։ Մայրաքաղաքից դուրս ապակենտրոնացնելով միջոցառումները մարզերում, Հայաստանի երիտասարդական հիմնադրամը նպատակ ունի աշխուժացնել նաև մարզերի երիտասարդների կյանքը, միաժամանակ նպաստելով մարզերի համաչափ զարգացմանը։ Մենք ուզում ենք, որ երիտասարդը կլինի Գյումրիում, թե Սյունիքում, որևէ խնդիր չունենա, ոչնչով չտարբերվեն այն միջոցառումները, որ իրականացվում են Երևանում։ Շատ երկար էի սպասել այս համերգին, իհարկե հետաքրքիր է այն, որ այստեղ մեծ բազմություն է հավաքվել և տարիքով մեծ մարդիկ և երիտասարդությունը հավաքվել և շատ-շատ լավ է անցնում։ Մշակութային մայրաքաղաքը վերածվեց նաև երիտասարդական մայրաքաղաքի, ինչի համար շատ ուրախ եմ։ Ուրախ եմ, որ գյումրեցի եմ, ուրախ եմ, որ ես եմ կազմում Գյումրու երիտասարդության մի մասնիկը և իհարկե ուրախ եմ նրանով, որ մեկնարկը դրվեց հենց Գյումրիից երիտասարդական շաբաթվան։ Հատկանշական է, որ Գյումրիում երիտասարդական միջոցառումների մեկնարկի նվիրված համերգի բացումն ազդարարեց գյումրեցի մի խումբ երիտասարդների կողմից հիմնված Արատաբենդ համույթը։ Ու մենք հենց են երիտասարդությունն ենք, որը ուզում ենք, որ շատ լինի մեր քաղաքում, մի քիչ էգոիստական է հնչում, բայց միանշանակ այդպես է, որովհետև բոլորը կարող են լավ բան անել։ Ամենակարևորը, երբ որ գալիս էինք արդեն վերև, որպեսզի մտնենք Սև Բերդ, ավտոն կանգնացրեցինք ու ոտքով եկանք, որովհետև շատ մարդիկ կային ու փակեր ճանապարհ։ Այդ ամենակարևորն է, այդ նշանակում է, որ այսօրվա տոնը իրոք ստացվել է։ Գյումրիից մեկնարկած տոնական միջոցառումները կշարունակվեն մինչև նոյեմբերի 17-ը։ Երիտասարդական շաբաթը հագեցած կլինի տարբեր միջոցառումներով, դրանք կանցկացվեն ինչպես Երևանում, այնպես էլ Վանաձորում։ Մինչ այդ Գյումրիում ռեինկարնացիա խմբի կատարման փնչեցին ինչպես հին, այնպես էլ նոր ու սիրված կատարումներ։ Դելբինյան, Տիգրան Կասաբյան, Օրագիծ։